Ամերիկացի հեռուստահաղորդավար, լրագրող և գրող Բարբարա Ուոլթերսի 8 միլիոն դոլար արժողությամբ ունեցվածքը ցուցադրվում է Նյու Յորքի Բոնհեմսում։ Այս իրերի հավաքածուն վերցված է նրա Upper East Side-ի առանձնատնից, որտեղ Բարբարան ապրել է 3 տասնամյակ։ Ընդհանուր առմամբ աճուրդի է ներկայացված ավելի քան 300 լոտ, այդ թվում ամերիկյան կերպարվեստի նմուշներ, զարդեր, կահույք, նորաձևության նմուշներ և դեկորատիվ արվեստի իրեր։ So Barnum's is honored to have the Barbara Walters estate. Տարբեր ոլորտներում նա մոլի հավաքորդ է։ Նա այս առարկաները միտումնավոր էր հավաքում։ Ակնկալում ենք, որ մեծ վաճառքից ընդհանուր առմամբ 8 միլիոն դոլար կգոյանա։ Դիտարժան լոտերից է Ջոն Սինգեր Սարջենտի եգիպտուհին նկարը, որը գնահատված է 1.2-ից 1.8 միլիոն դոլար, նաև Հարի Ուինստոնի 13.84-ական կարատանոց ադամանդով մատանին, որը գնահատված է 600-ից 900 հազար դոլար, և 3 զույգ ականջողերը, որոնք հատուկ Բարբարայի համար պատրաստված զարդեր են։ Դրանց գինը տատանվում է 150-ից 300 հազար դոլարի սահմաններում։ Աճուրդը կանցկացվի ուղիղ և առցանց տարբերակներով, ամբողջ վաճառքից ստացված հասույթը կուղվի Բարբարայի համար թանկ բարեգործական կազմակերպություններին։ Հելոուինի ոգին ամբողջությամբ ներկայացվել է Վեսթ Հոլիվուդում անցկացված խորհրդանշական կառնավալի ժամանակ։ Եռամիա դադարից հետո միջոցառումը կրկին վերադարձել է, ինչի համար անչափ ուրախ են ոչ միայն տեղացիները, այլև արտասահմանցի զբոսաշրջիկները։ Կառնավալի հազարավոր մասնակիցներ անցել են Սանտա Մոնիկա պողոտայի 1.6 կիլոմետր ճանապարհը, վերջապես նշելու այն տոնը, որը 3 տարի շարունակ չեղարկվում էր կորոնավիրուսի պատճառով։ Հելոուինի այս կառնավալն անցկացվում է 1987 թվականից և տարեցտարի ավելի շատ ժողովրդականություն է վայելում։ Տարօրինակ կերպարներ, հեռու և մոտիկ շրջաններից հեղեղել են փողոցները։ Ամենամյա միջոցառումն իր այցելուներին ներկայանում է կենդանի երաժշտությամբ, սնունդ վաճառող մեքենաներով և բեմական կատարումներով։ Բարբի և Քեն տիկնիկներից մինչև գայլեր, ուրվականներ և գոբլիններ, մասնակիցները շքերթով անցել են տոնական պողոտայով։ Մեքսիկայում ամեն տարի անցկացվում է Մեքսիկայի հեղափոխության հերոս Պանչո Վիլային նվիրված զոհաբերության մեծ միջոցառում, որի ընթացքում տեղացիները հարգանքի տուրք են մատուցում իրենց լեգենդար գեներալին։ Տոնի ընթացքում վիլայի կմախքի կենտավրային տարբերակի մեծ պապիե մաշե արձան են պատրաստում ի պատիվ նրա մականվան Հյուսիսի կենտավրոս։ Սակայն սա միջոցառման միակ պապիե մաշե քանդակը չէ, տարբեր կմախքների և գանգերի տեսքով այսպիսի բազում արձաններ կան փողոցներում տեղադրված։ Տեղացիներն ու արտասահմանցի զբոսաշրջիկները մեծ հաճույքով լուսանկարվում են դրանց ֆոնին։ Ինձ համար մահն ամեն ինչից վեր է կանգնած։ Սա մի քիչ բարդ թեմա է բոլորիս համար, սակայն իմ կարծիքով դա մի բան է, որ բոլորս ի վերջո պետք է ընդունենք։ Բրազիլացի զբոսաշրջիկներ Ֆաբիուս և Անայ Սիլվան ուղակի հիացած են այս ավանդույթով։ Նրանց խոսքով այս տոնը իրենց ներկայացնում է ամբողջ Մեքսիկան իր ողջ հմայքով։ Բոլիվիայի մայրաքաղաք Լապասից ոչ հեռու գտնվող Կերանի փոքրիկ քաղաքում տեղացիները հավաքվել են ուտելիքներով, երաժշտությամբ և զարդարանքներով, հիշելու իրենց անցավորներին։ Նրանք մասնակցում են բոլոր սրբերի օրվան նվիրված միջոցառմանը։ Կան որոշ իրեր, որոնք անպայման պետք է օգտագործվեն տոնակատարության ժամանակ։ Դրանց թվում են շաքարեղեգը, տանտավավաները կամ հաց երեխաները և հացից պատրաստված այլ արձանիկներ, որոնք հատուկ մահացածների օրվա համար են պատրաստում։ Cuando aquel cumple 3 años, բոլոր սրբերի օրվա մեր ավանդույթն է հիշել մեր հանգուցյալներին յուրաքանչյուր ընտանիքում։ Աղոթում ենք, հացի արձանիկներ ենք պատրաստում, շաքարեղեգ ենք գնում։ Երաժշտական խմբերն ավանդական երգեր են նվագում փողոցներում, մինչև հասնում են գերեզմանատուն, որտեղ իրենց մահացած հարազատների հարևանների գերեզմաններ այցելած մարդկանց հետ փոխանակում են իրենց բերած ուտելիքները։ Հատկանշական է, որ երբ մարդու մահից 3 տարի է անցած լինում, ընտանիքի անդամները նրա շիրիմին սպիտակ դրոշ են տեղադրում, այդ առիթը նշելու նպատակով։ Ամենամեծ վառ կապույտ և անթերի մաքրության ադամանդը, որ երբևէ հանվել է աճուրդի, կարող է վաճառվել մինչև 50 միլիոն դոլարով։ Աճուրդը կանցկացվի Շվեյցարիայի Քրիստիում։ Մասնագետների հավաստմամբ Բլյու Ռոյալ կոչվող ադամանդը հազվագյուտ է և առանձնահատուկ։ What makes Blue Royale so rare and special
Blue Royal-ն առանձնահատուկ է նաև իր չափսի շնորհիվ, 17.6 տասնորդական կարատով այն ամենամեծն է իր տեսակի մեջ։ Հույս ունեմ, որ առաջ կանցնի 14.6 կարատանոց կապույտ ադամանդից, որը հայտնի է որպես Oppenheimer կապույտ, և 2016 թվականին Քրիստիում վաճառվել է $57 million. Աճուրդի է հանվել նաև թանկարժեք ձեռքի ժամացույց, որը Մարլոն Բրանդոն կրել է 1979 թվականին «Ապոկալիպսիսը հիմա» ֆիլմի նկարահանումների ժամանակ։ Ժամացույցի հետևի մասում դերասանը փորագրել է իր ճտորագրությունը, նկարահանումների ժամանակ այն ուրիշի ժամացույցի փոխարեն սխալմամբ վերցնելուց խուսափելու համար։ 2 տարի առաջ ժամացույցը, որն այժմ գնահատվում է 1 միլիոնից մինչև 2 միլիոն շվեցարական ֆրանկ, աճուրդում վաճառվել է 2 միլիոն շվեցարական ֆրանկով։ Աճուրդում կվաճառվի նաև մարգարտեմի շքեղ վզնոց, որը Օդրի Հեպբերնը 1953 թվականին կրել է հռոմեական արձակուրդներ ֆիլմի նկարահանումների ժամանակ։ Ժան-Միշել Բասկիայի մոտ 2.5 մետր բարձրությամբ նկարը և Պաբլո Պիկասոյի սենսացիոն գլուխ գործոցը Նյու-Յորքի Սոտբի աճուրդի տանաշտանային արվեստի մեծ վաճառքի լավագույն լոտերն են։ Բասիկան նկարել է ինքնադիմանկարը որպես գարշապար, մաս երկրորդ կտավը 1982 թվականին, այն չի երևացել հանրությանը 3 տասնամյակ և գնահատված է $40-60 million. Պաբլո Պիկասոյի ժամացույցով կինը հայտնի կտավը գնահատված է $120 million. The sensational Picasso masterpiece is Նկարը բացարձակ գագաթնակետն է ոչ միայն Էմիլի Ֆիշեր Լանդաուի հավաքածուի, այլ իրականում Պիկասոյի ստեղծագործության։ Այն պատկանում է նրա պրակտիկայի ամենակարևոր ժամանակաշրջաններից մեկին և իսկապես արտացոլում է Մարի Թերեզի հետ նրա սիրավեպը, նրանց հարաբերությունների անհավանական զգայական բնույթը։ Սոտբի աշնանային արվեստի աճուրդում ներկայացված են գործեր, որոնք պատկանում են նկարիչների 19-րդ, 20-րդ և 21-րդ դարերի գեղարվեստական ուղություններից, իմպրեսիոնիստներից մինչև ժամանակակից արվեստագետներ։ Աճուրդի կհանվեն նաև Ջեսպեր Ջոնսի դրոշները, որոնք գնահատված են $35-45 million. Մարո Թարվերդյան, այլ լուրեր։